Բարի երեկո, Ազատություն TV եթերում լրատվական կենտրոնի ժամը 18-ի թողարկումն է։ Երկու տարվա լռությունից հետո այսօր լրագրողներին է հանդիպել ժողովրդական ճնշմամբ պաշտոնից հեռացված Սերժ Սարգսյանը։ Ներքաղաքական հարցերի ինչու էր ինքը սխալ Փաշինյանը ճիշտ չի պատասխանել։ Ապրիլյան հանձնաժողովի զեկույցին ընթերցած Սարգսյանը միայն այս թեմայով է խոսել, առանց փակագծեր բացելու վստահեցրել է 20 դիրք հայկական կողմը չի կորցրել, ինչպես պնդում է հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Ի դեպ Սերժ Սարգսյանի ասուլիսը հարսնակարգ ռեստորանում էր, որտեղ իր պաշտոնավարման օրոք սպանվեց ռազմական բժշկ Վահե Ավետյանը, իսկ ռեստորանի սեփականատեր Սարգսյանի մերձավոր թիմակից Ռուբեն Հայրապետյանը ռուսական անձնագրով Մոսկվայում է խուսափելով քրեական պատասխանատվությունից։ Այո, ոչ միայն ապրիլյան պատերազմի ժամանակ, այլ նաև հիմա, եւ ոչ միայն մենք, այլ նաև բոլոր զինված ուժերը միշտ ունենում են լավագույն ամենաժամանակակից սպառազինության կարիք։ Սա ակնհայտ է։ Բայց մենք ապրիլին, 16 թվականի ապրիլի նկատի ունեմ, առաջին անգամ օգտագործել ենք այնքան զինամթերք, ինչքան անհրաժեշտ են գտել այդ զինամթերքն օգտագործող հրամանատարները։ Մենք զինամթերքի պակաս չենք ունեցել։ Այո, մենք ունեցել ենք շատ ժամանակակից որոշ սպառազինությունների խնդիր, բայց բնավ դա խոչընդոտ չի հանդիսացել մեր հաղթական գործողությունների համար։ Ձեզ համար նաև, մնացած այն մարդկանց համար, ում հետաքրում է վարելիքի, սննդի և այլնի հարցեր, ասեմ, որ դեռևս 8 թվականին ռուս վրացական պատերազմի հենց օրերին մենք մեր հարևան բարեկամ Իրանից Հայաստան ենք ներկրել հսկայական քանակությամբ դիզվարելիք, բենզին և հաց, որոնք ոչ միայն մինչև ապրիլյան պատերազմ, այլ մինչև իմ հրաժարականի օրը եղել են որպես պետական ռեզերվներ։ Բացի դրանից, պաշտպանության նախարարությունը մշտապես կուտակել և ապրիլյանի նախորեին ունեցել է բավարար անձևմխելի պաշար։ Ինչ վերաբերում է Կարեն Կարապետյանի հայտարարությանը, ապա Կարեն Կարապետյանը ևս հրավիրվել է հանձնաժողով, պատասխանել է հանձնաժողովականների հարցերին, կարծում եմ նրանք բավարարված կլինեն դրանով։ Նորից ուզում եմ ասել, որ այո, մենք չենք ունեցել և տևական ժամանակ չենք ունենալու բոլոր լավագույն զինատեսակները, բայց միշտ եղածով մենք կատարել ենք մեր խնդիրը։ Եվ վստահ եմ, որ այդպես էլ միշտ լինելու է։ Հետախուզության վերաբերյալ, ես խորապես համոզված եմ, որ բոլոր այն հայտարարությունները, որ մենք իբր թե իմացել ենք արձակման մասին ստույգ տեղեկություններ, ուղղակի հնչեցվել են մարդկանց կողմից, ովքեր հնարավորություն չեն ունեցել ամբողջական այսպես ծանոթություն ունենալ այդ և դրան նախորդող ժամանակաշրջանի, այդ թվում նաև հետախուզության կողմից տրամադրված տեղեկություններին, կամ եթե ունեցել են, ապա նրանք լավ չեն պատկերացնում, թե ինչ է նշանակում հետախուզական տեղեկություններ։ Ոչ, մենք չենք իմացել նախորոք, որ Ադրբեջանի կողմից պատրաստվում է լայնածավալ գործողություն։ Ձեր հարցերի մի մասն էլ կայանում էր նրանում, թե ինչու չենք իմացել։ Սա էլ է
այսպես մասնագիտական հարց եւ պետք է ասեմ, որ ցավոք սրտի աշխարհի նույնիսկ լավագույն հետախուզությունները չեն կարողանում ունենալ ամբողջական տեղեկատվություն։ Կարծում եմ, որ դուք չեք կասկածում, որ աշխարհի լավագույն հետախուզական ծառայություններից մեկը Միացյալ Նահանգների հետախուզական ծառայությունն է, որ նախնական տեղեկություններ ունի սեպտեմբերի 11-ի այդ ողբերգության իրականացման մասին։ Ես կարող եմ բերել տասնյակ այդպիսի օրինակներ։ Այո, այդ հարցում մեր հետախուզությունը թերացել է, այստեղ տարակուսելու ոչինչ չկա։ Մենք ունեցել ենք նախնական տեղեկություն արդեն ամսի 1-ին, արդեն օրվա 2-րդ կեսին, որ ադրբեջանցիների կողմից պատրաստվում է դիվերսիոն գործողություն։ Այսպիսի բնույթի է եղել տեղեկությունը եւ ենթադրող հատվածներում իհարկե համապատասխան աշխատանք կատարվել է։ Եվ առաջին արձագանքը Լեռնային Ղարաբաղից նախագահ Արայիկ Հարությունյանն ասել էր, թե Քարորիային Ստեփանակերտի երկինքն անպաշտպան է եղել, Սերժ Սարգսյանն այսօր կտրականապես հերքեց դա։ Որևէ թռչող սարք Ստեփանակերտի երկնքում չի հայտնվել։ Այդ ոչնչացված անօտաչու թռչող սարքերը առավելագույնը եղել են առաջին գծից 10-11 կիլոմետր հեռավորության վրա։ Հենց այդ եմ ասում, եթե անօթաչու թռչող սարքերը այդպես հանգիստ ազատ կարողանային ճախրել Արցախի երկնքում, դա առաջինը կանեին հենց Ստեփանակերտի վրա։ Մի բան եմ ուզում ավելացնել, երբ որ խոսում է, որ այսօր բոլոր հարցերը ամբողջովին լուծված են, ապա խնդրում եմ հիշեք, որ հայտարարություններ եղան, որ ադրբեջանական թռչող սարքերը հարվածային հասել էին միջև մարտկենտրոն Տաուշ, Բերդ, եւ այնտեղ այսպես կատարել են իրենց առաջադրանք։ Իհարկե շատ մեծ գորուստներ պարկածու չեղան, բայց ասել են, չէ՞։ Սա ես ոչ թե որպես թերություն կամ կշտամբանք եմ ուզում ներկայացնել, այլ որպես հավաստումն այն փաստի, որ հակաօդային պաշտպանությունը այսպես պարիսպ չի, որը կարող է կլանել կամ դեմ լինել որևէ թռչող սարքի։ Դա էլ մարդ է, ով կարողանում է ավելի լավ կռվել հակաօդային պաշտպանությունը, թե ռազմաօդային ուժը, նա էլ շահում է։ Նորից եմ կրկնում, որ որևէ ադրբեջանական ինքնաթիռ չի հատել շփման գիծը։ Սա արդեն խոսում է ինչ-որ մի բանի մասին։ Չենք ուզում մեկնաբանել Սերժ Սարգսյանի հայտարարությունը, մի պարզ պատճառով, որ այդ օրերին այդ թվում ազատությունը Բաջոկյանը թեմայի վերաբերյալ փաստացի տղամներ են ներկայացնում և լուսաբանում։ Փորձենք բավարարվել այսքանը։ Ստեփանակերտիները շատ լավ գիտեն, ասել է, թե չի ասել։ Սերժ Սարգսյանի կողմից սա վրիպակ էր, թե դիտավորություն եք համարում։ Չեն կարող, խնդրեր է դարձին։ Բայց ասեցիք, ավելի վաղել է այս թեման քննարկվել, այսինքն պան Սարգսյանը առիթ ունեցել է եւս մեկ անգամ վերհիշելու, հա, այս թեման։ Պան Սարգսյանը երբ Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության եթերում այդ մասին խոսեց, Սերժ Սարգսյանը այն ժամանակ հրապարակային երբով արձագանքել էր, որին հետևել է նաեւ մեր պատասխանը եւ նորից այս թեմայի վերաբերյալ քննարկում ծավալելը, մենք կարծում ենք, որ որևէ իմաստ չունի։ Այլ թեմաներ. Լուսավոր Հայաստանը սահմանադրական դատարան է դիմել, վիճարկելով փոփոխությունները, որոնցով Հրայր Թովմասյանը պաշտոն անկարվեց, 3 դատավորներն էլ հեռացվեցին դատարանից։ Ժամանակին, երբ դատարանը դիմում Բարգավաճ Հայաստանը, Էդմոն Մարուկյանի խմբակցությունը չմիացավ Ծառուկյանին, սպասում էին բարձր դատարանում Ռոբերտ Քոչարյանի դիմումի հանգուցալուծմանը։ Ինչ է փոխվել հիմա, հատկապես որ փոփոխությունները վաղուց ուժի մեջ են մտել, շուտով նոր դատավորների ընտրությունն է։
Սահմանադրական դատարանի դատավորների պաշտոնանկությունից մոտ 2 ամիս անց ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցությունը սահմանադրական դատարանում վիճարկում է այդ գործընթացի օրինականությունը։ Բարձր դատարան դիմելու մասին Լուսավորը հայտարարել էր խորհրդարանական քննարկումների փուլում, ինչև սահմանադրական փոփոխությունների ուժի մեջ մտնելը, բայց այդ ժամանակ նպատակահարմար չէր համարում, պատճառաբանելով, թե առջևում Ռոբերտ Քոչարյանի դիմումի քննություն է, իրենք էլ չեն ուզում խոչընդոտել դրան, ինչի իմաստ ունի ուժի մեջ մտնելուց ամիսներ անց գնալ սահմանադրական փոփոխությունների օրինականության հետքերով, պարզաբանում է Լուսավորից պատգամավոր Տարոն Սիմոնյանը։ Գիտեք, որ արդեն փոփոխությունները ուժի մեջ մտած են եւ դա շարունակական գործընթաց է, այսինքն համալրման գործընթացը լինելու է, բայց դա չի խանգարում, որպեսզի սահմանադրական դատանը որոշում կայացնի եւ այս ամբողջ գործընթացը առոչինչ համարի, ամեն ինչ սկսվի զրոյից։ Սահմանադրական փոփոխություններով ՍԴ նախագահի պաշտոնից ազատվեց Հրայր Թովմասյանը, դատարանը լքեցին դատավորներ Ալվինա Գյուլումյանը, Հրանտ Նազարյանը եւ Ֆելիքս Թոխյանը։ Լուսավորի հիմնավորմամբ այս գործընթացն իրականացել է անօրինական։ Երկու հիմնական ուղղություններ կան։ Մեկը, որ ազգային ժողովը դուրս է եկել սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունների շրջանակից, երբ որ ինքը որոշել է, որ իրավունք ունի չդիմել սահմանադրական դատարան, որպեսզի իմանա, թե արդյոք սահմանադրական փոփոխությունները հակասում են, թե չեն հակասում սահմանադրության բովանդակությանը, եւ երկրորդը, որ հանրապետության նախագահան զրկվել է փաստացի սահմանադրական փոփոխությունները ստորագրելու եւ հրապարակելու իրավունքից, եւ մենք գտնում ենք, որ այստեղ եւս հակասահմանադրական գործընթաց կա։ Իշխող խմբակցության պատգամավոր պետաիրավական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը ընդդիմադիր խմբակցության դիմումի բովանդակությանը դեռ չի ցանոթացել, բայց պնդում է պատգամավորների 5-րդը իրավասու չէ սահմանադրական փոփոխությունները վիճարկել սահմանադրական դատարանում։ Չի կարելի փորձել մանիպուլյացիա եղանակով, փորձելով սահմանադրական դատարանի տարբեր լիազորությունը միախառնելով, առանց հասկանալով, թե որ պարագայում որ սուբյեկտը կարող է դիմի սահմանադրական դատարան, նման դիմումներ ներկայացնել, կարծես թե նման ընթացակար սահմանադրական դատարան այդ հիմքով դիմել չկար։ Սահմանադրական փոփոխությունները սահմանադրական դատարանում վիճարկելու ազգային ժողովի պատգամավորների 1/5-րդի կողմից նախատեսված չի, որպես այդպես իրավասու սուբյեկտ չի դիմելու համար։ Սահմանադրական դատարան դիմելու համար անհրաժեշտ է 27 պատգամավորի ստորագրություն, պահանջվածից էլ շատ է հավաքվել, ասում է Տարոն Սիմոնյանը, Լուսավորին միացել են նաև ԲՀԿ-ական պատգամավորներ, չնայած որ Բարգավաճ Հայաստանը մինչև փոփոխությունների ուժի մեջ մտնելն է նույն հիմքերով դիմել սահմանադրական դատարան։ Թե ինչ ընթաց կստանան Բարգավաճ Հայաստանի ու Լուսավոր Հայաստանի դիմումները, հայտնի չէ, քանի որ սահմանադրական դատարանում նիստեր չեն կայանում քվորում չլինելու պատճառով։ Սասնածրերի դատավարությունն ավարտվում է դատախազության խիստ անգամ մինչև ցմա ազատազրկման պահանջին, այսօր միացան տուժողները, զոհված ոստիկանների կանայք, որոնք համոզված են, թե իրենց ամուսիններին զինված խմբի անդամները դիտավորությամբ են սպանել։ Իրենք ծրերը սակայն պնդում են, որ առնվազն երկու իրավապահի մահվան հետ կապ չունեն, ել չասած, որ դատավարությունն է անարդար, անգամ հեղափոխությունից հետո իրենց գործողությունը չի որակվել ապստամբություն։ 2016-ին ոստիկանության բարեկապական ծառայության գունդը գրավելու համար մեղադրվող սասնածրեր զինված խմբի այսօրվա դատական նիստին խոսեցին զոհված ոստիկանների Յուրի Տեփանոսյանի եւ Գագիկ Մկրչյանի կանայք։ Նրանք դիմելով դատավոր Մեսրոբ Մակյանին խնդրեցին արդարադատություն իրականացնել եւ պատժել ամուսիններին կյանքից զրկած զինված խմբի անդամներ Արմեն Բիլյանին եւ Սմբատ Բարսեղյանին։ ՊՊՑ գնդի տարածքում վիրավորված եւ մոտ 3 շաբաթ հետո հիվանդանոցում մահացած Գագիկ Մկրչյանի կինը Հասմիկ Ոսկանյանը շեշտեց, արդար պատիժը կարևոր է նաեւ իրեն զավակների համար, որ հետագայում վրեժխնդրությամբ չլցվեն։ Այս մարդիկ, ովքեր դատարանում նստած են ամբարձանյալների աթոռին, մեր խորին համոզմամբ հանցագործներ են եւ վերջ։ Նման պայմաններում դատարանը պետք է արդարացի վճիր կայացնի, յուրաքանչյուրին ին հասանելի պատիժը նշանակի, որպեսզի մեր զավակների սրտում ատելություն ու վրեժխնդրության բուն չդնի եւ մի օր էլ նրանց հանցագործ չդարձնի։ Անցած շաբաթ դատարանում մեղադրողներն իրենց մեղադրական ճարում դատարանին առաջարկեցին ոստիկանության ՊՊՑ գունդը 4 տարի առաջ երկու շաբաթով գրաված զինված խմբի անդամներին դատապարտել 8 տարուց մինչև ցմա ազատազրկման։ 2016-ին սասնածրերի գործողությունների ընթացքում 3 ոստիկան զոհվեց՝ գնդապետ Արթուր Վանոյանը, Յուրի Տեփանոսյանը եւ Գագիկ Մկրչյանը։ Ոստիկան Գագիկ Մկրչյանի սպանության համար մեղադրվում է Արմեն Բիլյանը, որի համար դատախազը պահանջել է 21 տարվա ազատազրկում։ Արթուր Վանոյանի եւ Յուրի Տեփանոսյանի
Մանուկյանի մահվան համար մեղադրվում է Սմբատ Բարսեղյանը, ում համար դատախազները ՑՄ ազատազրկում են պահանջում։ Զինված խմբի անդամները գունդը գրավելիս նաև պատանդ են վերցրել այն ժամանակ Հայաստանի փոխոստիկանապետ Վարդան Եղիազարյանին և Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանին, ինչպես նաև շտապօգնության բժիշկներին։ Ոստիկանների հարազատներից ոմանք կարծում են, որ ողջ խումբը պետք է ենթարկվի երկարատև դատապարտման, 8-ից 9 տարին քիչ է։ Հասմիկ Ոսկանյանն այժմ միայնակ է մեծացնում որդուն։ Անդրադառնալով սասնածրեր զինված խմբի և նրանց աջակիցների հայտարարություններին, թե նրանք ապստամբություն են արել ընդդեմ այն ժամանակվա իշխանությունների, ոստիկանի այրին պնդեց, դա չի արդարացնում զինված խմբի գործողությունները։ Բելարուսում զանգվածային ցույցերը չեն դադարում, ընդդիմադիրները միասնական շտաբ են ստեղծել Լուկաշենկոյից պահանջելով խաղաղ հանձնել իշխանությունը։ Բռնաճնշումներով 26 տարի երկիրը ղեկավարած Լուկաշենկոն նրանց սպառնում է քրեական գործերով իշխանության բռնազավթման փորձի համար։ Նա Մոսկվայի օգնությանն է դիմել Կրեմլը, սակայն չի շտապում գնահատական տալ։ Եվրամիությունն այսօր պաշտոնապես հայտարարեց, որ չի ճանաչում ընտրությունների արդյունքները։ Հեղափոխական այս իրավիճակը 2018-ի Հայաստանյան իրադարձությունների հետ է համեմատվում։ Եվրոպայի ամենափորձառու դիվանագետներից և քաղաքական գործիչներից մեկը գտնում է, որ չնայած արևմտյան շատ վերլուծաբաններ Բելարուսի զանգվածային բողոքի ակցիաները համեմատում են Ուկրաինայի հեղափոխությունների հետ, բայց այն շատ ավելի նման է Հայաստանի 2018 թվականի ժողովրդավարական փոփոխությանը։ Նման շեշտադրման Project Syndicate կայքում հոդված է հրապարակել Շվեդիայի նախկին վարչապետ, նախկին արտգործնախարար Կարլ Բիլտը, գտնելով, որ Բելարուսի դեպքում շատ ավելի օգտակար կլինի հայկական մոդելի կիրառումը։ Շատ մեկնաբաններ Բելարուսի իրավիճակը համեմատում են Ուկրաինայի 2004-2005 նարնջագույն հեղափոխության և 2014-ի Մայդանի հեղափոխության հետ, բայց Բելարուսը Ուկրաինա չէ, և Մայդանի մոդելի կիրառումը Մինսկում և Բելարուսի այլ քաղաքներում օգտակար չի լինի, նշում է 71-ամյա փորձառու քաղաքական գործիչը շարունակելով. Բելարուսի ապստամբությունը ուրիշ է։ Ներքին խնդիրները ակնհայտորեն նշանակալից դեր են խաղում, իսկ Եվրոպայի կամ Ռուսաստանի հանդեպ արտաքին կողմնորոշման հարցերը գրեթե բացակայում են։ Բելարուսցիները հոգնել են մի մարդու 26 տարվա կառավարումից, որն ավելի ու ավելի է կորցրել կապը հանրության հետ։ Հեղափոխության սպիտակ կարմիր սպիտակ դրոշը Բելարուսի ազգային դրոշն է 1918 և 1991-95 թվականներին, որևէ այլ դրոշներ նույնիսկ չեն երևում։ Ընդգծում է Կարլ Բիլտը, նշելով, որ չնայած յուրաքանչյուր քաղաքական հեղափոխություն իր ճանապարհն է հարթում, այնուամենայնիվ կան մոդելներ, որոնք դիտորդներին օգնում են հասկանալու, թե ինչ կարող է լինել։ Բելարուսի դեպքում ես կառաջարկեի նմանություններ գտնել ոչ թե Ուկրաինայի, այլ Հայաստանի 2018 թվականի գարնան հետ, երբ զանգվածային ցույցերը հանգեցրեցին երկարամյա նախագահ Սերժ Սարգսյանի հրաժարականին և երկրում ժողովրդավարական նոր դարաշրջան բացվեց։ Նա նշում է, որ 2018-ին արդարացված մտավախություններ կային, որ Ռուսաստանը ինչ-որ կերպ կմիջամտի կանխելու համար հերթական գունավոր հեղափոխությունը, բայց քանի որ Հայաստանում աշխարհաքաղաքական կողմնորոշումները փոփոխելու հարց չդրվեց, Կրեմլը ըստ ամենայնիվ որոշեց զսպվածություն ցուցաբերել։ Կարլ Բիլտի կարծիքով դեպքերի լավագույն դասավորության դեպքում հայկական հեղափոխությունը կարող է օրինակ ծառայել Բելարուսի համար։ Նա գտնում է, որ Բելարուսում հայկական հեղափոխության մոդելի պայմաններ ստեղծելու համար Եվրամիությունը ևս պետք է զգուշություն ցուցաբերի իր առաջիկա պատժամիջոցների հարցում, թիրախավորելով միայն անհատների, որոնք պատասխանատու են և մասնակցել են ընտրությունները կեղծելու և ցուցարարների դեմ իրականացված բռնաճնշումներին։ Բելարուսի հանրությանը և տնտեսությանը վնաս պատճառող ցանկացած այլ սահմանափակում ապակառուցողական կլինի, զգուշացնում է նա։ Բելարուսի ներքաղաքական ճգնաժամը միջազգային լրահոսի գլխավոր թեման է։ Բելարուսի ինդիմության առաջնորդ Սվետլանա Տիխանովսկայան տեսաուղերձով դիմել է Եվրոպայի առաջնորդներին։ Եվրոպայի հարգարժան առաջնորդներ, երկրորդ շաբաթն էին երկիրը խաղաղ պայքարում է սահմանադրական իր իրավունքի իր առաջնորդներին ընտրելու համար։ Օգոստոսի 9-ի ընտրությունները ոչ արդար էին, ոչ թափանցիկ, արդյունքները կեղծվել են։ Ամբողջ Բելարուսով մեկ մարդիկ, որոնք դուրս են եկել փողոցներ պաշտպանելու իրեն ձայնը, դաժանորեն ծեծի են ենթարկվել, բանտարկվել և խոշտանգումների ենթարկվել իշխանություններից կառչած ռեժիմի կողմից։
Ես ես կոչ եմ անում չճանաչել այս կեղծված ընտրությունները։ Իշխանության խաղաղ փոխանցման գործընթացն ապահովելու համար ես նախաձեռնել եմ ազգային համակարգման խորհուրդ։ Այն առաջնորդելու է իշխանության խաղաղ փոխանցումը երկխոսության միջոցով, հայտարարել է Բելարուսի ընդդիմության առաջնորդը։ Ալեքսանդր Լուկաշենկոն Բելարուսը ղեկավարել է 26 տարի։ Օգոստոսի 9-ի ընտրություններում պաշտոնական տվյալներով նա մեծ առավելությամբ հաղթել է, 80% ձայն է ստացել, բայց քվեարկությունից անմիջապես հետո Մինսկում եւ Բելարուսի մյուս քաղաքներում բազմահազարանոց ցույցեր են սկսվել ընդդեմ Լուկաշենկոյի։ Նա ընդդիմությանը մեղադրում է իշխանությունը բռնազավթելու փորձի մեջ։ Մալիում զինվորական հեղաշրջում է իրականացվել։ Ապստամբ զինվորականները ձերբակալել են երկրի նախագահ Իբրահիմ Կեյտային և բարձրաստիճան այլ պաշտոնյաների։ Այդ գործողությունից մի քանի ժամ անց նախագահը հրաժարական է տվել, ցրել խորհրդարանը և կառավարությունը։ Բժշկական դիմակով նա կարճ ելույթ է ունեցել պետական հեռուստատեսությամբ և հայտարարել իր հրաժարականի մասին։ Եթե այսօր մեր զինված ուժերի մի մասը գտնում է, որ իմ կառավարումը պետք է ավարտվի իրենց միջամտությամբ, ապա արդյոք ինձ ընտրությանն ուրիշ տարբերակ եմ ունենում։ Ես արյունահեղություն չեմ ցանկանում իշխանությունը պահելու համար, ուստի ցանկանում եմ անհապաղ հրաժարական հայտարարել դրանից բխող բոլոր հետևանքներով, ասել է նա։ Աֆրիկայի արևմուտքում գտնվող այդ երկրի ներքաղաքական ճգնաժամը կարող է ավելի խորանալ։ Մալիում հունիսից բողոքի ակցիաներ էին սկսվել, ցուցարարները նախագահին մեղադրում էին կոռուպցիայի, ինչպես նաև անվտանգություն ապահովելու անկարողության մեջ երկրի հյուսիսում և կենտրոնական շրջաններում իսլամիստ զինյալները, ջիհադիստները գնալով ակտիվանում են։ Մալիի մայրաքաղաք Բամոկոյում հարյուրավոր մարդիկ դուրս են եկել փողոցներ, ողջունելով նախագահի հրաժարականը և ապստամբ զինվորականներին։ Միջազգային հանրությունը, ՄԱԿ-ը, Ֆրանսիան ու նախկին գաղութներ Մալին դատապարտել են զինվորական հեղաշրջումը, պահանջելով ազատ արձակել Իբրահիմ Կեյտային։ ԱՄՆ-ի սենատի հետախուզության հարցերով հանձնաժողովում երեքշաբթի հրապարակվեցին 2016 թվականի ԱՄՆ-ի նախագահական ընտրություններին Ռուսաստանի հնարավոր միջամտության զեկույցի վերջին մասը։ Զեկույցը պնդում է, որ Ռուսաստանը օգտագործել է հանրապետական գործիչ Փոլ Մանաֆորտին և Վիքիլիքս կայքին ԱՄՆ-ի նախագահական ընտրություններին միջամտելու նպատակով։ Վիքիլիքսը, որտեղ ընտրություններից մի քանի շաբաթ առաջ հայտնվել էին դեմոկրատների թեկնածու Հիլարի Քլինթոնի էլեկտրոնային փոստի հազարավոր նամակներ, հավանական է գիտեր, որ օգնում է ռուսական հետախուզությանը։ Վիքիլիքսի հիմնադիր Ջուլիան Ասանժը ստացել է Մոսկվայի աջակցությունը, նշված է զեկույցում։ Դոնալդ Թրամփի նախընտրական շտաբի ղեկավար Փոլ Մանաֆորտը ընտրություններից առաջ և հետո, ինչպես նաև ընտրությունների ժամանակ, հանդիպել է ռուսաստանցի գործընկերների հետ։ Մոտավորապես 1000 էջանոց զեկույցի հեղինակները նաև եզրակացրել են, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը անձամբ հրահանգել է հարձակումներ գործել դեմոկրատական կուսակցության և Հիլարի Քլինթոնի ինտերնետային կայքերի վրա։ Մոսկվան փորձել է ակտիվորեն ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Սակայն Թրամփի հետ կապված հանձնաժողովի ղեկավար սենատոր Մարկո Ռուբիոն հայտարարել է, թե չի հաջողվել պարզել, թե Թրամփը այս ամենին առնչություն է ունեցել։ Մոսկվան բազմիցս հերքել է մեղադրանքները, Թրամփը ևս հետաքննությունը բազմիցս կոչել էր վհուկների որս։ Երևան վերադառնանք, ավարտվում է Աշոտ Բլեյանի որպես դպրոցի տնօրեն պաշտոնավարման ժամկետը։ Երկարամյա մանկավարժն առաջարկում է պետական կառույցին տալ հիմնադրամի կարգավիճակ, որ թոշակառուի իր տարիքը չխանգարի շարունակել պաշտոնավարել։ Նախարարությունը, սակայն, դեմ է մեկ անձի համար քաղաքականություն չեն փոխելու։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը նոր ղեկավար կունենա, կրթության նախարարությունում հաստատակամ են։ Աշոտ Բլեյանի 65 տարին լրանալուց հետո նա ինչպես սորենքն է պահանջում, պետք է հեռանա այդ պաշտոնից։ Այնուհանդերձ կրթական գերատեսչությունում դեմ չեն Բլեյանին այլ պաշտոնում տեսնելուն, ավելին ասում են, նրան առաջարկվել է կրթահամալիրի կառավարման խորհրդի նախագահի պաշտոնը։ Ցավոք սրտի պիտի ասեմ, որ որևէ այսպես ասենք պատրաստակամություն կառուցողական խոսակցության կամ քննարկման մինչ այս պահը մենք չենք տեսել։
Ես սեպտեմբերի 7-ին այլևս պետական ոչ առևտրային կազմակերպության ղեկավար չեմ։ Սա փաստա։ Այո, ես գիտի կրթահամալիրը իր համայնքով։ Սեբաստացի կրթահամալիրը նաև հայտնի է Բլեյանի դպրոց անունով, կրթական կառույցը հիմնադրած ու կյանքի 31 տարի նույն դպրոցում անցկացրած Աշոտ Բլեյանը դեմ է նախարարության առաջարկին։ Այդ է պատճառը, որ դիմել են կառավարությանը Մխիթար Սեբաստացի պետական ոչ առևտրային կազմակերպությունը հիմնադրամի վերակազմավորելու առաջարկով։ Կրթահամալիրում կարծում են, դա է հարցի լուծումը։ Իրենք այդպես իրացնում են իրենց իրավունքը։ Սեբաստացի կրթահամալիրը ՊՕԱԿ-ից հիմնադրամ վերափոխելու Պարագայում Աշոտ Բլեյանը կարող է 65 տարին դրանալուց հետո էլ շարունակել ղեկավարել կառույցը։ Երկու փոխտնօրեններ իրենց հայտարարությամբ, որին միացել են, միանում են հարյուրավոր Սեբաստացիներ կրթական համայնքի անդամներ, մանկավարժական աշխատողներ, շրջանավարտներ, հիմնադրին կառավարությանն ասում են՝ պաշտոնատար անձի անգործությունը վտանգավոր բան է, մի արեք այդ բանը։ Հա, որովհետև խելամիտ ժամկետ կա, հա, քաղաքացիական օրենսգրքով սահմանված, կառավարությունը այդ ժամկետի մեջ տեղավորվեք։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունից հակադարձում են, անձով պայմանավորված իրենք ոլորտային քաղաքականությունը չեն փոխելու։ Չնայած նրան, որ բարձր են գնահատում Բլեյանի մեծ ներդրումը ոչ միայն կրթահամալիրի զարգացման, այլև հայաստանյան հանրակրթության կայացման գործում։ Կան բազմաթիվ արժանավոր մարդիկ, կան այլ հեղինակային դպրոցներ նույնպես, հա, որոնք աշխատում են, արդյոք հիմա վաղը մենք կասենք, բա գիտեք, բա ես մարդը, բա X-ը։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը կարծում է, որ այս իրավիճակում հենց նախարարությունը պետք է քայլեր ձեռնարկեր, որպեսզի Սեբաստացի ՊՕԱԿ-ը վերակազմավորվեր որպես հիմնադրամ։ Մատնանշում է Աշոտ Բլեյանը մասնավորապես հեղինակային մանկավարժության և ընդհանրապես կրթության ոլորտում ահռելի ներդրում ունի։ Նման դեպքերում իհարկե նախարարությունը պետք է կարողանա որոշակի ոչ ստանդարտ լուծումներ գտնել, հա, որպեսզի ասենք օրենքը չխաթարի։ Մենք ունենք նման դեպքեր, երբ որ ուսումնական հաստատություններին կառավարության որոշմամբ տրվել են այլ կարգավիճակներ։ Կրթության փորձագետը վստահ է, կրթահամալիրի ղեկավարի պաշտոնից Աշոտ Բլեյանի հեռացումը բացասաբար կազդի դպրոցի հետագա գործունեության վրա։ Նույն կարծիքն ունեն նաև կրթահամալիրի ուսուցիչները։ Կրթահամալիրում ասում են, իրենց պահանջն օրինական է և դրա իրականացմամբ չի խախտվի որևէ օրենք։ Հակառակ դեպքում, եթե իրենց առաջարկը գործադիրը մերժի, ապա պատրաստ են հարցը դատարան տեղափոխել, հայց ներկայացնելով կառավարության դեմ։ Կհանդիպենք լրատվական կենտրոնի հիմնական թողարկմանը ժամը 20:00-ին։